Եվ այդ մեկը մենք ենք, Ալեքսանդր Բաբասյան եւ Գեգաբայթ։ Այս լավ գոլիտ վրա ասա։ Դա Գեգաբայթ ինչ ասում սովորի։ Էդես իմ շիկը դա ինչ էր ասում։ Ասաց ախպերս, մենք չենք խաղում, մենք նայում ենք։ Քեզնից շատ պատիշտ կա ունեմ դերասանը դերասանի մեջ եւ քիչ է։ Հա, ֆուֆլու դիճակ, հա։ Լավն էր։ Որը հորը սանեմ ախպերական, այսով էս էս նոերը։ Ես ինչ ու միշտ իմ եմ դնում։ Ավսա, այդ լավ էլի։ Լավ էլի, լավ անհարմար է։ Կամ Հովանես այն նման պենալ խփեցիր։ 45 աշտան ծուր։ Վայ, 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 վայ։ Վայ, վայ, բույաման։ Հենց հիմա գոլ եմ խփում, նայ։ Ուրո, ոպես ռոտորդ խելա հեղ է։ Ես ինչ կպել, կպա։ Տեսել ես, կներես, էլի դեբիլի դեմքով էլ, սենց հանում։ Գեգը ժոյստիկ չունի, ոչինչ։ Ես նրան կտամ իմը, ես մեծահոգի ընկեր եմ։ Խնդրեմ, իմ ընկեր։ Այո, բարև ձեզ։ Եվ իմ օգնական Արմանն է, դու իմ ժոյստիկը։ Ես ռայոն եմ գնացել։ Արման ջան, մերսի, մերսի ախպերս, մերսի, շնորհակալ։ Ողջույն, ընկերս։ Ողջույն, շնորհակալ եմ Գեգին, որ ինքը եկել է մեր տիկիտակայի հյուր։ Ասեմ ավելին, տիկիտական հնարավոր չէ բաց թողել, որովհետև այն բոլոր մարդիկ, ովքեր գիտեն, թե ինչ է կատարվում տիկիտակայի մեր խաղարկություններում, նրանք հետևում են մեր YouTube-յան էջին, հետևում են Cyber Hub Instagram-յան էջին, հետևում են իմ անձնական էջերին և բնականաբար մեր հյուրերի էջին, այո։ Բնականաբար ամեն ինչ պետք է տենց լիներ ու պարզա։ Այո։ Բոլոր էջերին, բոլոր էջերին, հետևում բոլոր էջերին, ունենում ենք առավելություններ, դուք ինքներդ հետևելով մեր էջերին, մեր խաղարկություններին, բնականաբար շահում եք դուք, շահում է պետությունը, անցնենք առաջ։ Այո։ Սաշ ջան, բայց հիմնականում տենց է բոլոր տեղերը, բոլոր խաղարկություններում պետք է հետևել բոլոր էջերին։ Խաղարկությունների մասնագետ պրոֆեսիոնալ Գևոր Գասպարյան, նույն ինքը Գեգաբայթ։ Այո, մենք դեռ կխոսանք խաղարկությունների մասին հաղորդման ընթացքում, իսկ հիմա ասում ենք թիմերի ընտրությանը։ Գեգ ջան, որ թիմն է սիրում ֆուտբոլը, գիտեմ, որ ժոստքի տեղից մտավ Բավարիա, ինքը գերմանական է սիրում ֆուտբոլը։ Այո, գերմանական ֆուտբոլ from Gigabyte, այո։ Եվ անցնում ենք առաջ, ես կընտրեմ իտալական Nejni pizza pasta ֆուտբոլը եւ կանցնենք առաջ։ Կընտրեմ ինչ-ինչ թիմ եմ ընտրելու, ես չգիտեմ։ Դու Բավարիա ես ընտրում։ Այո, ես Բավարիա։ Մենք դեռ կխոսանք Բավարիայից եւ նրա top հասակվող Լյովայից։ Լյովը, Լյովը, Լևանդովսկի։ Ադու Մյուլլերին է սիրում։ Ահա, շատ եմ սիրում։ Իսկ նա մեր հավաքականի դարպասապահ, մեր հարգարժան, մեր շատ սիրելի, մեր բոլորի կողմից սիրած Բուչևը Մյուլլերին մոտիկից տեսավ եւ այն գոլը թողեց, որը ասենց կպավ թողեց, ասես Մյուլլեր ջան, քո համար։ Բայց գիտես ինչ խփնված ձեով այդ գոլը խփած։ Ահա, բայց ո՞նց չեմ հիշում, մի վարքան։ Բացի մերոնցից սաղը։ Բացի մեր կներեք մի հատ բաց հումորային բան տի պատմեմ, չեմ ասի իհարկե, ով իմ ընկերներից մեկն է, մեր ազգային հավաքականի ֆուտբոլիստներից մեկը, ես Instagram-ով գրեցի Գերմանիայի խաղից հետո, ասեցի ախպերս, այն որ անունը չեն ուզում ասեմ, բայց անունը տալիս են, չէ՞ դա։ Գագ ջան։ Հա, Գագ ջան, այն որ սենց էլի, ասի ախպերս, ո՞նց անցավ Գերմանիայի խաղը, ինչ տպավորություններ ունես, լավ է մոտդ ամեն ինչ, ո՞նց խաղացիք, ասեց ախպերս, մենք չենք խաղում, մենք նայում ենք։ Իհարկե շատ լավ հումոր է, շատ լավ կատակ է։ Անունը չեմ ուզում, դա որ շատ։ Անունը չեմ ուզում, դա բայց Գագ ջան, դիտես բան ասացիր, էլի, տենց հիմա ես ինչ ընտրեմ։ Ինչ ընտրեմ, Գեգ ջան։ Կարաս Յուվենտուս ընտրես։ Ահա, Յուվենտուս, Յուվենտուս, Յուվենտուս։ Լավ, հիմա ընտրեմ մի գուցե ինչ-որ մի թիմ, որը սիրում Նապոլի։ Օ՜, իտալական, ես տես հարցակողական ֆուտբոլի կողմնակից եմ, շատ Յուվենտուսը իմ սիրելի ակումբն է, բայց ինքը շատ քիչ է խաղում հարցակողական ֆուտբոլ, ես կընտրեմ Նապոլին, որը իրականում գեղեցիկ ֆուտբոլ է խաղում եւ երևի թե Իտալիայի սերիայի ամենա գեղեցիկ խաղացող ֆուտբոլի ակումբներից մեկն է։ Ես համաձայն եմ։ Համաձայն ես, ո՞նց ես։
Ja da kolor, kolor baner du es sirum. Bolor kolor baneri komnakisnere FIFA sksselu arach sxom en kolor vorpisi mtnen himnakan dash, heto sxom en X yev sksom en Bavaria Napoli legendar hagortuma yergu unkerneri michev derasan Alexander Babasyan yev blogger Shasha derasaneris haytni. Ari yes, ari yes. Gigabyte, ayo. Ari yes, sxom Alexander Babasyan dosa gigabyte. Ha, gnas. Alexander Babasyan yev gigabyte. Նայ Լևանդովսկի նկարնակ, ստացի առաջին հերթին քեզ հարցնելուց առաջ կհարցնեմ ամենաարդի թեմաներից մեկը, որը վերջին ամսվա ընթացքում քննարկվել է, դա Լևանդովսկի եւ Մեսի մրցակայություններ, որտեղ Մեսին հերթական անգամ հաղթել ստացավ 7-րդ ոսկե գնդակը։ Դու ֆուտբոլ սիրում ես, այսօր խաղում ես Բավարիայով եւ Լևանդովսկին ինքը ամբողջ տարվա ընթացքում հա top ֆուտբոլ խաղաց։ Ես համաձայն չեմ, որ ինքը բանա Lewandowski-ն է տարվա լավագույն ֆուտբոլիստը։ Ո՞վ է քո կարծիքով։ Իմ կարծիքով Նեյմարը։ Իմ կարծիքով։ Քեզ խփի, քեզ խփի, դավայ։ Նեյմարը։ Նեյմարին շատ եմ սիրում, շատ լավն է։ Ինքը իրականում ինքը շատ աճեց Բարսելոնայից գնալուց հետո, որտեվ Մեսի շողքը իր վրայից իրականում անցավ։ Եվ Սուարեսի բա։ Եվ ինչու՞ չէ նաև հա Սուարեսի։ Նա ինչ եմ քո հետ անում։ Եվ մոդայիկ թեմաներից անցնելով, այո, Եգի կարծիքով Նեյմարն էր արժանի ստանալ ոսկե գնդակ, բայց մրցակցության մեջ էին Լևանդովսկին եւ Մեսին, ստացավ բնականաբար Մեսին, Մեսին գրեց պատմություն, միգուցե մոտակա 50 տարվա մեջ էլ ոչ մեկ չկրկնի այդ պատմությունը։ Գերեք ջան, խոսալու ենք քեզնից, ինչ ես անում, ինչ նորություններ ունես, ինչ կա քո մոտ ընդհանրապես, ես կխոսամ հետո ես քո մասին։ Հիմնականում Instagram-ով գործնություն եմ ծավալում, կարճամետրաժ հումորով համեմված ռոլիկներ։ Համեմված, ես քո համեմունքները շատ եմ սիրում։ Լիբանանյան այդ սպեցիալներ, այո, սթորիներ, ռոլիկներ։ Ովքեր, ովքեր Gigabyte-ին չգիտեն, ես վստահ եմ, որ մեծամասամբ բոլորը գիտեն։ Gigabyte-ը այն մարդն է, ով միշտ հնարավորություն է տալիս շատ տարբեր միջին եւ փոքր։ Ուրեմն միջին եւ փոքր, ես ինքս շատ լեն ու մեծ եմ։ Ասում եմ ավելին, միջին եւ փոքր բիզնեսներին հնարավորություն է տալիս աճելու, աճելու ինչով, որտեղ այսօր Instagram-յան ասպարեզը եւ ինչու՞ չէ նաեւ TikTok-ը բավականին մեծ հնարավորություններ է տալիս մարդկանց գումարներ հարթակա, հա։ Հա, գումարներ աշխատելու, բիզնեսները ծաղկելու եւ շատ-շատ նույնիսկ շինարարական կազմակերպություններ, բրենդային լավ հագուստներ մեծ գործունեություն են ծավալում Instagram-ում եւ հա TikTok-ում։ TikTok-ը մեր սիրելի Gigabyte-ը շատ ֆանտաստիկ եւ հումորային ռոլիկների միջոցով եւ խաղարկությունների միջոցով հնարավորություն է տալիս բոլորին, այո, խոնարհվում են ձեր առաջ ծաղկելու։ Հետևում ենք Gigabyte-ի էջին, Gigabyte-ը ձեզ ամեն ինչ կպատմի մանրամասն ընթացքում առաջ։ Գեգ ջան, ինչ հետաքրքիր բաներ կարող ես ասել այն մարդկանց մասին, գիտեմ, որ TikTok-ն ու Instagram-ը այսօր աճում է։ Ինչ որ կարոնի բաներ, որոնք մարդկանց հնարավոր, ոնց ես չգիտեմ։ Ես գիտեմ, որ դու շատ խորհուրդներ ես տալիս, ասես սենց արա, անենց արա, ես չգիտեմ։ Եվ գիտեմ, որ շատ մարդիկ էլ չգիտեն եւ նա թփեմ էլի ուրիշ ռոտորդ խելա գորը։ Կարոնին էնա իրականում Սաշ ջան, սիրելի հանդիսատես, կարոնին էնա, եթե դու գործնություն եք ծավալում, բիզնես ունեք ու ունեք նաև ձեր բիզնեսյան edge Instagram-ում կամ TikTok-ում, պետքա շատ շատ հրապարակումներ անել ձեր գործնեության վերաբերյալ։ Հասարակ մի բան ասեմ, թող ժողովուրդը ու հանդիսատեսը լսի, մարդկա ուղակի պրոստը մի սակատարտում ու դրանով ինքը շատ հետևորդներ ունի, մարդկա ուղակի տեսել ես, կներես, դեպլի դեմքով էլ սենց հանում։ Եթե շատ, եթե դու քո գործ անում ես ու ցույց ես տալիս, դու ո՞նց ես անում, ի՞նչ ես անում, մարդկանց հետաքրքիր է, իրանք հետևելու են քո էջին ու ասկան ի՞նչ անել, կներես 1000 անգամ, ի՞նչ անել, անելը ինչ որ անում ես ուղղակի ու բայց Սաշ, ես ասեմ դու տես, ես որ հերրախոսի խանութ բացեցի, ո՞նց որ մնացած հերրախոսի խանութները նույն իմ Instagram-յան էջը բացեցի խանութի անունով, ո՞նց որ բոլորը ուղղակի նրանք տեղադրում էին պրոստը լուսանկարներ ու իրենց ակցիաները, ես մտնում էի ուղի եթեր ու ցույց էի տալի այն վաղ թե iPhone 6-ի ակումուլատորը ոնց են փոխում ու լիքը մարդկանց հետարքիր էր iPhone 6-ի մեջ ինչ կա ու տենց նայում էին, պատպիսկա էին տալիս, սթորիներ էի անում, շատ էին նայում սթորիները, մեկ էլ մի օր 20,000 հետևորդ ունեի, մի հատ անունը եվ ասում չեմ ուզում տալ, հիմա այդքով բանը շատ հայտնի մեբելի խանութից ստացա գովազդային առաջարկ
Brand-երի? Հա, շատ։ Առաջի բանը ու ես չգիտեի ոչ գին, ոչ շուկա, ինչ գինա, բան ստորիա եմ ուզում, որ ես իրանց ակցիան ներկայացնեի ու ես մի հատ գին ասեցի իրանց։ Ու իրանք համաձայնվան, ի զարմանս ինձ, ես ինչ կպել, կպա։ Ի զարմանս ինձ իրանք համաձայնվան, հետո ես ինձ մեջ մտածեցի, որ ես քանի հատ հեռախոս պետք iPhone 6-ի եմ վախթել, iPhone 6-ի 7-ի ակումուլյատոր պետք է փոխեմ, որ այդքան գումար աշխատեի։ Այդ խանութներս տվեցի աղբորս, ասաց։ Ես Instagram-ը կզարգացնեմ։ Հա, վեկա բանալներ տվեցես կոնը։ Դե բնականում նայ, ռեստորանը բացվում է, 60,000 դրամ ծախսում է, որ 1000-ը բուկլետ հա սարքի։ Հա, ասենք այնպես որը չի աշխատում։ Հա, 20,000 դրամեր ծախսում է նրա համար, որ այդ բուկլետները բաժանվի, իտոգում ինչ որ սիուն աղջիկներ, հա։ Հա, բոլոր բուկլետները հայտնվում են տվյալ աղջիկները, որ բաժանում են իրանց կողքի զիբիլի վեդրոների մեջ։ Սիուն աղջիկներ են բաժանում։ Ինքը ծախսում է 100,000 դրամ 1000 հատ ինֆորմացիա տալու համար ու 1000 հատից ընդամենը 5 հատը տեղացնի, թե չէ։ Այդ գողքը մեր։ Իսկ մեր ստորիները իմքո նայում են 20,000, 30,000, 50,000։ Մենք մի հատ ինֆորմացիա։ Եվ այդ մեկը մենք ենք։ Եվ այդ մեկը մենք ենք։ Եվ այդ մեկը դու ես։ Եվ օրինակ ստորին իմ նայում են 50,000 դրամ, ես ներկայացնում եմ ինչ որ խանութի ակցիան զեղչը, այսինքն 50 անգամ ավելի շատ մարդ հա տենում։ Ու նույն գումարով։ Կան այդ ստիս բուկլետները, որ անիմաստ ծախսա եւ այո, արդյունքում բնությունը կեղտոտվում է, այո, այտենց ասում։ Այո, այսինքն ու 50 անգամ ավելի էֆեկտիվ է դա լինում։ Իմ հետ հետաքրքիր պատմություն պատմեմ, վերջերս ինչ որ մեկից պատմեց, որ եթե չեմ սխալվում Ռոստով քաղաքում, Ռոստովի այտենց կայլա, Ռաստով, վերի մասած Ռաստով քաղաքում բացվել է ինչ որ ինստիտուտում, ինչ որ ֆակուլտետ, որը TikTok-ի հետ է կապված եւ TikTok-ի ավարտական դիպլոմա տալիս։ Լսել ես այս բանի մասին։ Ես լսել եմ, որ հա, մասնավոր մեծ հաուս է, TikToker-ները ընդհանրապես ունենում են հաուսներ, այդ հաուսը ինչ որ տուն է, որ ժողովուրդ լսեք, էլ այս բաների մասին է պատմում, որը ես չգիտեմ դրա մեջ լինելով։ TikToker-ները հիմնականում ունենում են հաուսներ, այսինքն տվյալ քաղաքի TikToker-ները հավաքվում են հայտնի, հա, ավելի շատ հետևորդ ունեցող, բացում են իրենց հաուսը, տուն են վարձում, հա, հիմնականում սիրուն գեղեցիկ։ Ինչ չէր ունենում դիշերները։ Դիշերները չէ, հավաքվում են այդ TikToker-ները ու սկսում են իրար հետ վիդեոներ նկարել, հետարքիր գալպարացիաներ անել։ Ու ընթացքում իրանց պատմիշչիկները ավելանում են ու լինում է հաուսի ոժդ, հա, ոժդ։ Պատենց։ Հա, ոժդ, որը որ այդ ընդհանուր կալպարացիայի ժողովրդի միջոցով ծախում է մեծ կամպանի, օրինակ Coca-Cola-ին, օրինակ Coca-Cola-ն ակցիա ունի, հա, ներկայացնում է։ Ինչ է ներկայացնում։ Օրինակ իրան դիմում այդ տվյալ հաուսի, հա, ոժդին, հա, սենց ասեմ, ասում է մենք սենց ակցիա ունենք, դու ոնց կարաս մեզ օգնես, ինքը ասում է ունեմ 5 հոգի, հա, իմ հաուսում, ամեն մեկ ունի 152 200 50,000 հետևորդ, մենք քո ակցիան կներկայացնենք օրինակ 1 միլիոն ռուբլիով։ Ինքը վերցնում է այդ 1 միլիոն ռուբլին, ընդեղ ամեն մեկին 100-100 բաժանում են, 500-ը վերցնում է իրան։ Ժողովուրդ, master class։ Այստեղ գիգաբայթը տեղեր կա, որ 20,000-ով է անում ռոպեն, բայց հենց իմ համաճար master class-ա գնում։ Հարգելի TikTok հաուսների ոչ ձեր, ավարտվեց առաջին խաղակեսը, ավարտվեց առաջին խաղակեսը 0-0, այո, 0-0 հաշվով, ընկերական 0-0-ն արթևում է, եւ միջով մենք հանգստանանք եւ շրազմիկականանք եւ խոսանք TikTok-յան նորություններից, որը հետո ձեզ են ներկայացնել։ Դուք կարող եք հետեւել մեր պրոֆեսորին, պրոֆեսորը ընդմիջմանը ձեզ կներկայացնի Vibet-ի կողմից տարված լավագույն top կոեֆիցիենտները շաբաթվա top խաղերի, որով դուք հնարավորություն ունեք խաղադրույք կատարել եւ հաղթել։ Ինչու կատարել խաղադրույքներ անիմաստ խաղերի վրա չհաղթել, եթե կարելի է լսել պրոֆեսորին եւ հաղթել մեծ գումարներ։ Խաղացեք Հաճույքի համար, հետեւեք մեր երկրորդ խաղակեսին։ Բարսելոնան դուրս մնաց Չեմպիոնների լիգայից, նման բան վերջին անգամ տեղի էր ունեցել 20-րդ դարում, ժողովուրդ, 20-րդ դարում, պատկերացրեք 20-րդ դարում լիքը TikToker-ները լծնված չէին, ինչպես նաև Ալաշկերտը դուրս մնաց Եվրոպայի կոնֆերենցիաների լիգայից, հասկանում եք, այսենց երկու սենսացիոն լուրերով ես ուզում եմ ողջունել ձեզ, բարև ձեզ, ձեզ հետ է պրոֆեսորը, ով այս անգամ եւս կառաջարկի 3 խաղերի կանխատեսումներ։ Գնացինք։ Առաջի հանդիպումը Իտալիայի A սերիայից է, Սասոլո Լացիո։ Սասոլոն այս առաջնությունում շատ արդյունավետ է խաղում։ Ընդամենը 2 խաղում Սասոլո ֆուտբոլիստները չեն դարձել գոլի հեղինակ։ Իմ կարծիքով մենք ականատես կլինենք գոլ առած հանդիպման։ Բայց սիրելի հետևորդներ, սիրելի տիկիտակայիստներ, ես ձեզ առաջարկում եմ խաղադրույք, դրեք, որ 2 թիմերն էլ գոլ կխփեն, որի համար մեր գործընկեր Vibet-ը սահմանել է 1.42 գործակիցը։ Երկրորդ հանդիպումը Ֆրանսիայի Լիգա 1-ից է, PSG եւ Մոնակո։ Կիլյան Մբապեն կխաղա իր նախկին թիմի դեմ, իսկ
Մեսին իմ կարծիքով շատ գոլ ա խփելու։ Քանի գոլ ա խփելու։ Ես հարցում եմ մեր տիկիտակայիստներին։ Քանի գոլ ա խփելու։ Ապրես Սուրեն ջան, 2 գոլ ա խփելու, բայց ես ձեզ առաջարկում եմ խաղադրույք, որ այդ խաղում կլինի 2.5-ից շատ գոլ, որի համար մեր գործընկեր Վիբետը սահմանել է 1.53 գործակիցը։ Ֆրանսիայից տեղափոխվեն Գերմանիա։ Բունդեսլիգայի շրջանակներում իրար հետ կմրցեն Բայեր Լևերկուզենն ու Հոֆենհայմը։ Սարգիս Ադամյանի թիմը կխաղա Լևերկուզենի Բայերի հետ։ Երկու թիմերին էլ անհրաժեշտ են միավորներ։ Նու ամենաշատը իմ կարծիքով Հոֆենհայմին։ Նու մեր հայրենակից Սարգիս Ադամյանին մաղթում ենք, որ նա դառնա գոլի հեղինակ։ Նու առաջինը մաղթում ենք, որ խաղադաշ դուրս գա, հետո դառնա գոլի հեղինակ։ Եվ իմ կարծիքով այդ խաղում լինելու է 3-ից ավել գոլ։ Ես առաջարկում եմ այդ խաղադրույքը, որի համար Վիբետը սահմանել է 1.81 գործակիցը։ Իսկ հիմա հերթը հասավ դու ասա, ապրես Ֆրիբեթերին։ Այս անգամ մենք ևս խաղարկում ենք 5 հատ 10,000 դրամ։ Դրա համար ինչա պետք անել, պետք է գուշակել Chelsea Everton խաղի հաշիվը։ Գնում ենք մեկնաբանության դաշտ և գրում ենք մեր կանխատեսած հաշիվը։ Առաջին 5 գուշակողները կստանան 10,000-ական դրամ Ֆրիբեթ իրենց Վիբեթի հաշվին։ Սելի հետևորդներ եւ սելի տիկիտակայիստներ եւ իհարկե ձեր Վիբեթի հաշիվը լիցքավորեք Իդրամով։ Ասեմ ինչ համար, որտեւ շատ պարզ է, շատ արագ, հեշտ, մի տարեկան երեխան կարող է դա անել, գիտեք։ Կատարեք առնվազն 1000 դրամի առցանց վճարում գնում կամ լիցքավորում ձեր Վիբեթի հաշվին եւ ստացեք կտրոն, որով կարող եք մասնակցել խաղարկությանը շայելով iPhone-ներ 2022 թվականը ձեր համար ասելի տիկիտակայիսներ։ Արեք ստացեք կտրոն, շահեք iPhone։ Խաղարկությունը տեղի կունենա փետրվարի 4-ին, իսկ ակցիան գործում է մինչև հունվարի 22-ը։ Գնացինք, բայց գնալուց առաջ չենք մոռանում բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, այստեղ սեղմել զանգակի կոչակը ու լիքը լայքեր անել մեր վիդեոին։ Եվ սելի հետևորդներ, սելի տիկիտակայիսներ, հիշեք, խաղում ենք միմյան հաճույքի համար։Այո, սիրելի հետևորդներ, սիրելի տիկտոկերներ, սիրելի տիկտոկերներ, Instagram-շիկներ։ Ինչու՞ չէ նաև Instagram-շիկներ, այո, մարդիկ կան Instagram-ում, որ, հա, չէ, այո-ն ուզում եի ասել, բան է ասել, այո, մենք սկսում ենք երկրորդ խաղակեսը։ Երկրորդ խաղակեսը եւ հաշիվն է 0-0, ընկերական ոչ ոքի, բայց ես վստահ եմ, որ հենց հիմա գոլ եմ խփում, նայ։ Ուրո, բայց ֆորտը խելա հեղ է։ Ես կուզեի, որ Հայաստանի ազգային հավաքականը ունենար նման դարպասապահ, իհարկե մենք մեր դարպասապահներից գոհ ենք, սիրում ենք մեր ազգային հավաքականը, այո։ Դա նաև նման չէ, բայց այդպես ինչ են անում իմ խաղացողները։ Վայ, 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 բույաման, վայ, բանը, կամ հովանես այն նման պենալ խփեցիր։ 45 դաշտն ծուր։ Այո, շարունակում ենք մեր երկրորդ խաղակեսը, շարունակում ենք մեր հաղորդումը Gigabyte-ի հետ, որը ամեն անգամ մեզ հնարավորություն է տալիս ծանոթանալու, թե ընդհանրապես ինչ է կատարվում TikTok-ի եւ Instagram-ի աշխարհում։ Ես վստահ եմ ամենամոդայիկ թեմաները, որոնք այսօր հետաքրքրում են մեր երիտասարդությանը։ Ավսո, այդ լավ էլի, լավ էլի, լավ, անհարմար է, անհարմար է, հա, այո, մենք խոսեցինք առաջի խաղակեսում TikTok-ից, հիմա խոսանք մի փոքր Instagram-ից, որը իրականում շատ ավելի հետաքրքիր է։ Բայց հետո խոսանք դերասանությունից ու դու ալ ասես նորիչը, մարդիկ սպասում են տենան նոր պրոյեկտներում քեզ որտեղ են տենալու, որ հերոստասերիալներում, նոր հերոստասերիալներում ինչու չէ նաև sitcom-ներում, ինչու չէ նաև sitcom-ներում, այո, գեք, ինչ կասես նաև Instagram-ից, ինչն է Instagram-ի և TikTok-ի տարբերությունը, որակների տարբերություն, ոչերի տարբերություն, շատ որակների տարբերություն կա այս պահին, որնա լավն ու վատը, ասենց ասեմ, նայեք, այս պահին սիրելի հանդիսատես, սիրելի TikTok-ի տիկիտակայիստներ, տիկիտակայիստներ, հա, տիկիտակայիստներ, այս պահին TikTok-ը Հայաստանում դեռ այդքան զարգացած չի, որովհետև հիմնականում TikTok-ը մարդիկ հայություն են վերմտնում, հիմնականում խնդալու համար, զվարճանալու համար, այսինքն մտնում է ու խնդում է մնացածի վրա, այսինքն այսքան ասենք մեր TikTok-երները հիմա շատ TikTok-ը հակել, շատ TikTok-երները շատ այսպայն TikTok-երները մտածում են, որ իրենք վերջն են, այդքան պատմիչիկ ու այդքան դիտումներ ունեն, բայց չեմ պատկերացնում, պարզապես իրենք ընկերներով հավաքվում են, նայում են իրենց, խնդում են, դե զուտ դրա հաշվին իրենք ունեն այդքան հետևորդ, թե չէ իրենք Instagram-ում լիքը մարդկանց գիտեն, որ անհաջողություն են ունեցել ու գնացել են TikTok ու զարգացել են զուտ viewer-ի համար, հետո TikTok-ն ու Instagram-ի տարբերություն։ Եթե մի մարդ TikTok-ում մի վիդեոն 10 անգամ նայի, 10 պրասմոտր ա լինում։ Որտեղ։ Եթե նույնակ ես մտնեմ TikTok-ով, TikTok-ում դու մի պրասմոտր ունես, 10 անգամ նայեմ, 100 անգամ նայեմ,
կլինի 101 կոմոդ պրասպոտը, իսկ Instagram կապ չունի, ուզում ես, ես 10 անգամ մտեմ քո վիդեոն նայեմ, ինձ հաշվում է մի պրասպոտ։ Մի չարչարվեք իզուր, այո, ձեր աշխատանքը իզուր ժամանակ մի անցկացրեք։ Դրա համար TikToker-ների պրասպոտները շատ է։ Հա, մի խոսքով անիմաստ է։ Այդ ալգորիթմով է ինքը աշխատում։ Հետո Instagram-ում ավելի լուրջ է, այսինքն շատ բրենդներ ու կազմակերպություններ Հայաստանում ունեն իրենց Instagram-յան edge-ը, ունեն գործնություն են ծավալում Instagram-յան edge-ով, որովհետև այսօր փող աշխատող մարդիկ լավներ։ Որը հորը սանեմ աղբերը կան, եմ որ ասմա գոր մեր ստենդափերներից մեկա, ասմա 100 տարի երթում չէի կերել, հիմա ես եմ 100 տարի երթում, ես ով ես ես նոերը, ես ինչ անում։ Ես ինչին եմ ինչ թիմ եմ դնում։ Հա, գործնություն են ծավալում Instagram-ում, որովհետև Instagram-ը ավելի փող է բերում ինձ, որովհետև այսօր մարդիկ ինֆորմացվում են ավելի շատ Instagram-ով ու Facebook-ով։ Քնից հելնում է, գնում է գործի, նստում է մետրոյի մեջ, մտնում է Instagram կամ Facebook, ու ինֆորմացվում է ու միամիտ տեսնում է, օրինակ, որ կարա Իդրամով ճոտ ու գանքները մուծի։ Օ՜օ, կարա Իդրամով։ Կստացի, ես ուզում շնորհակալություն հայտնեմ մեր բարեկային ծառայության նոր ծառայությանը, որը ամեն օր ես բոլոր ես բնակվում կենտրոն համայնքում կներեք ոնց է ստացվել եւ իմ գործնությունը ծավալում եմ այո կենտրոն համայնքում շնորհակալություն եմ հայտնում որ բոլոր ծանոթաբերնված խաչմերուկները կլինի անձրև կլինի արև բոլոր տարվա եղանակներին ինչքան իրենք կան կարգավորում են խաչմերուկը շնորհակալ եմ բոլորին այո այո օրենքը պիտի մեր երկրում գերիշխի այո անպայման հա ես շնորհակալ եմ որ իրենք կան որտեվ իրանց ծառայությունից հետո ես հասկացա որ մեր խաշմերուկները բավականին բեռնաթափվել են ես մետ գողքում նոր պատմեմ էլի չես կարող նոր խելա հեղն է այո շնորհակալություն եմ հայտնում խոսեցինք իդրամից ես ուզում եմ ձեզ հարցնել պարոն Գեգաբայթ դուք օգտվում եք իդրամից այո այո ինչ է տքիր հարց տվեցի այո նա օգտվում է իդրամից իսկ իդրամի մասին ես կխոսեմ մի փոքրիկ նյուանսներ որի մասին կարող իդրամից շատ խոսանք այո իդրամից այո պարոն Գեգաբայթը շատ երկար ժամանակ համագործակցում է իդրամի հետ եւ ավելին կարող է ասել քան ես բայց փորձեմ այսօր ես ներկայացնել Ալեքսանդր Բաբասյան ովաստե շոու անում Ալեքսանդր Բաբասյան այո ես ուզում եմ փոքրիկ ներկայացնեմ փոքրիկ մի նորություններ Իդրամից ում համար նորություն ում համար արդեն հնություն ովքեր երկար ժամանակ օգտվում են Իդրամից մատ գործում նոր ասեմ էլի օպերատորակայս բուչևից ուժեղա մի քիչ այսքան վերջը ուրեմն ես ուզում եմ ձեզ բոլորին ներկայացնեմ հարգելի հետիկիտակայստեն հարգելի հետևորդներ որ գոյություն ունի Իդրամ օնլայն վճարումների հավելվածի միջոցով դու կարող եք վճարումներ կատարել Հայաստանի Հանրապետությունում գրեթե 90% վճարակետերում եւ այդ 90% վճարակետերում մոտ 6500-ում դու հնարավորություն ունես վճարելու Rocket Line-ի միջոցով թվային ապառիկ հասկացողության միջոցով այսինքն դու հնարավորություն ունես վճարելու հենց հիմա չունենալով գումար քո գրպանում եւ Rocket Line-ին ու Իդրամին վճարել մաս-մաս որոշ ժամանակ անց այսինքն ամիսների ընթացքում իսկ միջև Իդրամի մասին դուք հենց հիմա քաշում եք հավելվածը ես ուզում եի գոլ խփել այսինքն մի հատ գովաստ կա ասում միշտ հիմա քաշում ես Իդրամի հավելվածը ես գոլ եմ խփում այտենց հետաքրիր մի տարբերակ այնպես որ օգտվեք Իդրամից եւ օգտվեք Rocket Line ծառայությունից եւ դուք կզգաք ձեզ Հայաստանի Հանրապետության վճարակետերում ավելի ակտիվ եւ ավելի աշխույժ շարունակում են Գերգ ջան ես վայ 00 չէ 00 Ոչինչ, իսկ դու փոխարինման կողմնակից ես, այսինքն ընթացքում կողմնակից ես փոխարինումներ կատարելու։ Արի ես մի փոքր ոչ, դու ուզում ես դիմանաս ինձ այս սաստավին, ես ոչինչ մի րոպե։ Ես չեմ ուզում գնալ ավելացված ժամանակ, ուզում հենց հիմա հաղթել քեզ, ամեն ինչ անելու եմ, որ հաղթեմ անկյունային։ Այո։ Անկյունային ավելացված ժամանակի երկրորդ րոպեին եւ ինչքան դեռ սենց հնարավորություններ ունեցա տարբեր թիմեր ավելացված ժամանակում գոլ խփել եւ կարող եմ ես հիշել 99 թվականի լիգա չեմպիոնների եզրափակի չեմպիոնների լիգայի Բավարիա Մանչեստեր Յունայթեդ հա որ թվի 99 որտեղ ես այդ վաղը դպրոց եմ գնացա ես էլ այն ժամանակ դպրոց գնում ուղղակի հայրս է պատմել այո որտեղ 1-0 հաշվով Բավարիան հաղթում էր Չեմպիոնների լիգայի եզրափակիչում մնորը շատ ուժեղ է, բայց Մանչեսթերը 2 գոլ հասցրեց խփել ավարտական
ռոպեների ընթացքում եւ դառնալ Չեմպիոնների լիգայի չեմպիոն։ Այո, 0-0, մենք եթե չեմ սխալվում, երկրորդ անգամ է, դե ընկերության մեջ տենց է, ուրիշ տարբերակ չի կարող լինել 0-0, բայց գոնե ավելացված ժամանակում ես կփորձեմ հաղթել Gigabyte-ին, մենք հնարություն ունենք ավելի քննարկել տարբեր հարթակներում, թե ինչպես կարելի է լինել ակտիվ, ունենալ շատ հետևորդներ եւ զբաղվել բիզնեսով։ Պետք է ամեն ինչ անել, եթե ունես Instagram-յան էջ կամ TikTok-յան էջ, պետք է որակով կոնտենտ ասես ու շատ, այդքան բան, պետք է ցույց տաս քո ապրանքը անընդհատ։ Նա գործքն ցույց տու ապրանքը, էլի։ Էգզրա, ապրանքը ցույց։ Մեգզրա, մեգզրա հաղթում է Նապոլին ավելացված ժամանակի առաջին րոպեին։ Այո, մի հապաղեք, ունեցեք, եթե չունեք Instagram, գրանցեք Instagram, եթե ունեք Instagram, կո մեջ դնեք եմ խփե։ Օպլովելես նոյերին, բուչևին, ապա չի կհել, էլի։ Վերջի միազգային հայկական դարպասապահնա։ Եթե ունեք Instagram կամ TikTok, մի հապաղեք, մի անիմաստ նկարներ եւ անիմաստ վիդեոներ տեղադրեք, պարզապես հետեւեք այն մարդկանց էջերին, ովքեր պրոֆեսիոնալ են, հետեւեք Gigabyte-ի էջին եւ դուք կիմանաք, թե ինչպես հնարավորություն ունեք տարբեր վիդեոներ նկարելով, տարբեր խաղարկությունների մասնակցելով գրավել Instagram եւ TikTok-ում առաջատար դիրքեր, ինչու՞ չէ նաեւ աշխատել մեծ գումարներ։ Գեգ ջան, ես գիտեմ, որ օրինակ հիմա կան դերասաններ, բավականին հայտի, ինչու՞ չէ նաեւ երգիչներ, ովքեր նախանձում են քո հայտնիությանը։ Այսինքն դու շատ ավելի հայտնի ես, քան դերասաններն ու երգիչները։ Դու ինչ ես անում դրա համար, այսինքն պարզապես գործնություն ես ծավալում, թե հատուկ ասենք կոնտենտ ունես ու դու աշխատում ես դրա վրա, որ հայտնի ես, քան մարդիկ երգում են, մարդիկ աշխատանք են կատարում, ներկայացումներ են բեմադրում, ֆիլմերում, սերիալներում են նկարվում, բայց դու ինքդ հայտնի ես։ Ինչ ես անում դրա համար, ո՞նց ես անում։ Միգուցե դերասանները հայտին դառնան եւ շատ ավելի լավ սերիալներում նկարվեն։ Հասար, Սաշ ջան, շատ ու շատ դերասաններ ու երգիչներ ի սկզբանե որ նոր էր Instagram-ը, մոդա ընկե Հայաստանում, սկզբից իրանց էջերը fake bot-երով լցրել են ու փչացրել են իրանց էջերը ու այդ որն է, եկեք բացատրենք ինչ է նշանակում fake bot, մարդիկ հասկանում չան են։ Նայեք, հա երկիչ ա եղել կամ դերասան ա եղել, սկզբից մոդա եղել, ու թիվը բարձրել է, ես քեզնից շատ պատիժ կունեմ, դերասանը դերասանի մեջ երկիչ է։ Հա, ֆուֆլու վիճակ, հա։ Բոթեր են լցրել, իրանց թվեր ուրցրել են ու իրանց Instagram-ները ակտիվությունը գցել են ու իրանք դաժե կլիպ են նկարել, տեղադրել կամ ինչ որ կինոում խաղացել են, իրանց հատվածներից որ տեղադրել են իրանց Instagram-ի մեջ, մարդկանց տոպերում չի գնացել, իրանց Instagram-ը արդեն մահացած ա եղել։ Ու տենց դրա համար իրանց էջերը չի ակտիվացել։ Իսկ եթե դու Instagram-ի էջը օրգանիկ ես աճացնում, հա, ասենց ասեմ, կապչունի բիշկան հետևորդ ունես 50,000 թե 100,000, եթե չես օգտվել բոթերից, չես օգտվել մնաց ծառայություններից, տենց դու ինչ կոնտենտ տեղադրես, եթե այդ կոնտենտը եղավ որակով ու լավ, ինքը կտանի։ Հա, մեկ է մի հատ շատ գաղտնիք բացեմ Instagram-ով։ Instagram-ը ի սկզբանե ստեղծվել է հեռախոսով ալբոմը քո կյանքի համար, այսինքն հեռախոսով նկարած նկարների ու վիդեոների համար, այսինքն եթե դուք պրոֆեսիոնալի գնում եք ֆոտոսեսիայի կամ պրոֆեսիոնալ վիդեոներ, օրինակ տվյալ հաղորդման վիդեո հոլովակը, եթե ստեղադրեմ իմ Instagram-յան էջ, ինքը կյանքում չի հայտնվի ռեյկերում ու տոպերում, որովհետև Instagram-ը տոպա գցում այն նկարները, որ արված է հեռախոսով, այն վիդեոները, որ արված է հեռախոսով։ Իզուր ծառայությունների մի դիմեք, գնացեք փողեր տվեք, որ կան ֆոտոգրաֆները չստացած նկարներ անեն։ Մեկալը ձեր ինչքան էլ որակով լինի ամենավերջին Canon-ով նկարած վիդեոն կամ ֆոտոն, մեկը Instagram-ը հասկանում է, որ դա Canon-ն է, դա Sony-ա, ինքը չի գցում top, հա կտենան քո պատմիչիկները, բայց ինքը top recommendation-ի բաժնում չի տեղադրի։ Նույնը TikTok-ը։ Մի խոսքով ցանկալիա ձեր iPhone 3S-ը ջարդած է, ճակած։ Մի գախնիկ էլ բացել։ Ճակած էկրանով, քան Canon-ն ինչ որ։ Այո։ Եթե գախնիկների բացում եք, եթե նկարանում եք վիդեոներ ու տեղադրում եք ձեր Instagram-յան էջում, մի նկարեք 4K ֆորմատով, որովհետև ինքը Instagram-ը մեկը HD-ով է տեղադրելու, նույնն էլ TikTok-ը, ինքը այդ ձեր 4K-ն ավելի է վատ HD սարքում, քան ցենց դուք HD նկարեիք։ Ու էլի top չի գցում։ Ես հիմա կուղարկեմ մեր տակակը գրեմ մեր իմ օգնական Արմանի հաշվի համարը, բանկային Արարատ բանկի հաշվի համարը, դուք այնտեղ կարող եք փոխանցել այս անվճար ինֆորմացիայի փողերը, որոնք ես վճարովի ձեզ ներկայացրեցի, այո։ Ես ինչեր ասեցի, ես չգիտեի։ Ժորտ, էսի այսօր դասընթացները, սա գիտեք ինչա, սա այս վիդեոն ավելի շատ կնեմ, որովհետև բոլորը իրար կուղարկեն սլակներով,
Դուք ասել նայ սովորի դու բլոգեր ես, չէ՞ ուզում դառնել, հա, դու քո խանութի էջը չէիր կարում, չէ՞ կառավարել, Նայ ոչ ասում, նայ գիգաբայթի ինչ ասում սովորի, այդ SMM շիկը դա ինչ էր ասում։ Հա, չէ, 125,000 դրամ տալիս եք SMM շիկին, որը ասենք, որը պրոստը ուղակի գրագետ սիրում պրոստը տակը տեքստ է գրում, այդքան բան։ Մեկ է նկարների վրա անգամ ձեր բրենդի լոգոն ավելած։ Այսինքն կարային մանկավարժականի բանասիրականը ավարտի ու դառնա SMM շիկ, հա, տես ճիշտ հասկացա։ Չէ, դասը սիրուն գրի է։ Այդու մեն այս մարդկանց մոտ սովորում են իրականում SMM շիկ ինչ որ դասընթաց դեր կա, ամիսը 100,000 80,000 վճարում են 5-6 դասի համար ու իրանք գիտես ինչ են սովորացնում, ոնց Instagram-ով ու Facebook-ով ճիշտ boost փողով գովազ միացնել ու ինչ տեքստ գրել տակը, բայց իրանք չեն ասում այն ինչ ես նոր ասեցի ձեզ։ Խնայեք ձեր գումարները, հետևեք Gigi Edge-ին եւ դուք հասկանաք ինչպես կարելի է գումար խնայել եւ աշխատել Instagram-ով եւ TikTok-ով մեծ գումարներ, ինչու՞ չէ նաեւ Facebook-ով ես ինքս շատ ժամանակ սովորում եմ Gig-ից, հենց որ ես ձեզ բոլորին խորհուրդ եմ տալի հետևել Gig Edge-ին, որից պարտվում է Բավարիայով։ Այո, ես էլ եմ ուզում դառնալ բլոգեր, այո, եւ ես շատ ժամանակ ես ինքս հետևում եմ Gigabyte-ի Edge-ին եւ շատ հարցությունների ինքս եմ մասնակցում, որովհետեւ այնտեղ հասկանում եմ, որ կարելի իմ բիզնեսները զարգացնել, այո։ Բիզնեսները չէ, հիմնականում բլոգինգով։ Բլոգինգով։ Բլոգինգով կարելի է շատ գումար աշխատել Հայաստանում, ասեմ իմացեք, որ շատ գումար։ Ասեմ գովազներով։ Գովազներով ավելի շատ գումար բլոգերը կարող աշխատի Հայաստանում, քան թե օրինակ նկարահանվի սիտկոմ կամ սերիալում։ Ահա, հանա ինչ ասեմ։ 10 անգամ շատ։ Հարգելի դերասաններ, եկեք թատերականի դիպլոմը փոխարինենք Gigabyte-ի անվան դիպլոմով եւ չէ, կներես, թատերականը չես կարա, որովհետեւ դերասանը խաղում է այն, ինչ իրան ասում են խաղա։ Բլոգերը այս լավ գոլիկ վրա ասած։ Բլոգերը պետք է լինի այն, ինչ ինքը կա, այսինքն ցույց տա այն, ինչ ինքը կա, դրա համար են իրան հետևում։ Իսկ դերասանին հետևում են խաղացած կերպարի համար, երկչին երկի, երկած երկի համար, հա, մնում են խոսքով կամ հետևեք Gigabyte-ի Edge-ին կամ գնացեք Polytechnic սովորելու։ Եվ դեպքնակասը բավական հաջողություն։ Այո, խաղը ավարտվեց, բայց դժվարին պայքարում ավարտվեց, որովհետև խաղը ավարտվեց 2-0 հաշվով օգուտ ինձ, բայց հիմնական ժամանակը ավարտվեց 0-0 ընկերական ոչ-ոքին, դեռ ունենք 1 րոպե, բայց այդ 1 րոպեն քեզ ոչինչ չի տա։ Գերջան, իհարկե շնորհակալություն ենք քեզ հայտնում, որ շատ-շատ մեծ ինֆորմացիա տվեցիր այն բոլոր մարդկանց համար, ովքեր իրականում սիրում են, բայց 3-0 ես ռոտորս չեմ խփում, всё գնացի։ Շնորհակալություն ենք հայտնում, որ դու հնարություն տվեցիր մեն մարդկանց, ովքեր մեզ հետևում են, ովքեր սիրում են ֆուտբոլ, հետևում են տիկիտակային, սիրում են մեզ, ովքեր զբաղվում են ինչ-որ բիզնեսով, ճիշտ կառավարել իրենց բիզնեսը, եւ TikTok-ում, եւ Facebook-ում, եւ Instagram-ում հետևեք մեզ, հետևեք տիկիտակային, իհարկե հաղթանակը իմն է եւ շնորհակալություն ձեզ ու քեզ, ձեզ, որ ինձ հրավիրեցիք այսօր։ Դա իմ օգտական արմաններն են։ Որ ինձ հրավիրեցիք ձեր հաղորդման հյուր։ Այո, բայց ասեմ ավելին, հաղորդումը դեռ չի ավարտվել, որովհետև մենք ունենք պապական ադդատ պարտվողը 10,000 ՀՀ դրամ նետում է, այսինքն դու անվճար ինֆորմացիա տվեցիր, բայց 10,000 ՀՀ դրամ դինետես մեր ջեքփոթին։ Տես, ոնց որ դերս թե փողես աշխատում։ Էս ոնց որ բանը պապս կասեր, այ շարլատան։ Իսկ մի բան կարի։ Կլինի դրամով փոխանցեմ։ Եկեք էս մի անգամ բացառություն անենք, քանի որ իմ մոտ կանխիկ դրամ կա։ Արի դու 10,000 ՀՀ դրամը փոխանցի իմի դրամ հաշվին, իմ համարը դու ունես, այո, Իդրամի, ես եւ դու պրեմիում հաճախորդներ ենք, այսինքն դու ինձ Իդրամի հաշվին փոխանցես 10,000 ՀՀ դրամը, որը դու կրվել ես, որը զակոնի դու փոխանցես, իսկ ես այդ 10,000 ՀՀ դրամը կնետեմ ջեքպոթի մեր դուփի մեջ։ Փոխանցիմ։ Հերոսս որտեղ է։ Հա, եկա։ Մերսի Արման ջան։ Բան, Արմանն է իմ օգնական, Արման 3-ն է, այո։ Տեսակ ժողովուրդ, դեմից ասեի ղումարա։ Դեմից ասեի ղումարը, ո՞ն ասեք իմ հաղորդումները սա նայելից մի չգիտեմ ղումարա։ Կրոդիտնել է ձև, այսինքն այ քեզ բան։ Լավ է, ղումարը անցան կուլտուրական։ Այո, 10,000 ՀՀ դրամ արդեն ծնգոցը եկավ եւ նստեց իմի դրամի հաշվին, չեմ էլ ստուգում, որտեվ Gigabyte-ի իմ ընկեր եւ վստահում եմ 10,000 դրամը կանխիկ արդեն։ Ես գիտեի պարտվել եմ դրամար էի պահել գրպանս։ Եվ իս Rocket Line-ով վճարեցիր թե ունեիր այնտեղ գումար։
Ունեի։ Ունեի այս Rocket Line-ը պետք չեկավ գիգաբայթին, իսկ դու կարող ես Rocket Line-ի միջոցով վճարել տարբեր վաճառակետերում 6500 եւ ընթացքում մոտ 3-6 ամսվա ընթացքում վճարել Իդրամին մաս-մաս։ Շնորհակալություն, հետևեք մեր հաղորդումներին եւ այդ jackpot-ը այո, խաղարկվի 5 հաղորդումում 150,000 դրամ jackpot դու կարող ես տիրանալ եւ ինչ չնայev ամեն խաղարկությունից հետո free bet-եր։ Շնորհակալ ենք, հավացեք աճյուքի համար։